Օդեսայում մայիսի 2-ին նկարահանված տեսագրությունից հստակ երևում է, որ այդ օրը այստեղ զոհված մարդկանց մի մասը մահացել են հրդեհի ոչ սովորական պայմաններում։ Նրանք իրականում կրակից չեն դիմել փախուստի, ուրեմն մահվան պատճառը կրակը չի եղել։ Բացի այդ, մեծաթիվ սենյակներ շենքում չեն էլ այրվել, իսկ մուտքերի մի մասն էլ լիովին բաց է եղել։ Ուկրաինայի ներքին գործերի փոխնախարարի խոսքերով մարդիկ հնարավոր է, որ մահացել են քլորոֆորմի թունավորումից։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը իր զայրույթն է արտահայտում և դատապարտում Ուկրաինայի իշխանություններին մեջբերում է օտար վարձկանների մասնակցությունը կոծկելու նպատակով ստեր տարածելու համար։ Օդեսայի փոխմարզպետ Զոյա Կազանժին քննադատում է բոլոր հարցերում ռուս պաշտոնատար անձանց մասնակցության և միջամտության փորձերը, իսկ լրագրող Օքսանա Բուտուկը կարծում, որ Ռուսաստանի կողմից նման արձագանքը մի օր Ռուսաստանի դեմ է հանելու հենց ռուսամետ ակտիվիստներին։ Նրա խոսքերով Կուլիկովոյի դաշտում հավաքվածները ասում են, այստեղ են եկել, քանի որ ուզում են այստեղ հավաքվել և որ Ռուսաստանը այս ամենի հետ կապ չունի, իսկ երբ Ռուսաստանը ակնհայտ կերպով ցույց է տալիս իր մասնակցությունը, ավելի է զայրացնում այստեղ հավաքվողներին։ Մարդիկ, ովքեր գալիս են այստեղ հարգելու Կուլիկովոյի դաշտում գտնվող շենքում զոհվածների հիշատակը, շատ զգացական են, սակայն չեն խոսում Ուկրաինայից անջատվելու մասին այնպես, ինչպես խոսում են երկրի ավելի արևելյան շրջաններում։ Ուկրաինան Ուկրաինա է, և որևէ մեկը չի ուզում այն մասնատել այնպես, ինչպես մամուլն է ներկայացնում։ Օդեսան երբեք չի եղել Ուկրաինայից անջատվելու կողմնակից, ասում են նրանք։ Ուրեմն ամենակարևորը ճշմարտությունն իմանալն է։ Այս մասին է ասում նաև Զոյա Կազանժին։ Նրա խոսքերով, եթե ճշմարտությունը չկարողանա հաշտեցնել այստեղ բնակվող մարդկանց, առնվազն կարող է մեղմել իրավիճակը։ Եվ այսօր նա շրջանային կառավարության անդամների հետ զբաղված է կարևոր մի աշխատանքով, նպատակ ունենալով հետաքննության արդյունքում պարզել, թե իրականում ինչ է եղել մայիսի 22-ին, այնպես որ լարվածությունը չտանի դեպի թշնամանք և դրա հետևանք հանդիսացող բախումների։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։